Բնապահպաններին հուզող հարցերի մասին այսօր պարզաբանումներ են տվել Valex խմբի ընկերությունների տնօրենները։ Անդրադառնալով թեղուտի հանքի շահգործմանը, Valex-ի ղեկավարությունը նշել է, որ բնապահպանների դժգոհությունը իրենք հաշվի են առնում և աշխատում են, որպեսզի բնությանը հասցվող վնասը հասնի նվազագույնի։ Valex խմբի ընկերություններն իրենց գործունեությունը Հայաստանում սկսել են շուրջ 15 տարի առաջ, առաջին ներդրումը վերականգնելով Ալավերդու պղնձաձուլական գործարանի արտադրական որոշ զորություններ։ Այնուհետև ընկերության ներդրումը Արցախում կառուցվեց Դրմբոնի Լեռնահանքային համալիրը։ Ներկայումս թեղուտում ընթանում են Լեռնահանքային համալիրի կառուցման աշխատանքները, որի ուղղությամբ արդեն իրականացվել է 130 միլիոն դոլարի ներդրում, սակայն ներդրումային ընդհանուր փաթեթը կազմում է ավելի քան 320 միլիոն դոլար։ Valex խմբի ընկերությունների ղեկավարների հավաստմամբ իրենք համարվում են Հայաստանի խոշոր հարկատուներից մեկը և իրենց ծրագրերի հիմքում ներառում են նաև տնտեսական և սոցիալական զարգացման ծրագրեր։ Պատրաստվում ենք շահագործել մեր ֆաբրիկա, որը նույնպես եզակի է մեր ընկերության խմբում իր արտադրանքի և արտադրողականության և տեխնոլոգիական ցուցանիշներով, դա նախկինում կուտակված և ապագայում ստեղծվելի անկախարի վերամշակման արդյունքում կուտակված փոչերի լրացուցիչ վերամշակման տեխնոլոգիա հագեցած նոր ֆաբրիկան է, այսպես կոչված ոսկու կորզման ֆաբրիկա։ Մեր սարերն ունեն պաշտպանության և պահպանության կարիք, որպեսզի անկանխատեսելի պայմաններում նրանք շարունակեն լինել մեր պաշտպանները։ Այսօր մեր սարերի սրտով են սնվում հազարավոր քաղաքացիներ, ովքեր ձեռք են բերել աշխատանք մնալով իրենց հայրենիքի և ընտանիքի ներսում։ Աշխատանքներն իրականացվում են արտադրական ժամանակակից տեխնոլոգիաներով։ Ինչ վերաբերում է բնապահպանական աղմուկին, պետք է նշեմ, որ մենք պատրաստ ենք կրել մեր խաչը, պատասխանել բոլոր հարցերին ու մասնակցել քննարկումներին։ Ասեմ նաև, որ ծրագրի շնորհիվ թեղուտում աճել է ծնելիության մակարդակը։ Անդրադառնալով բնապահպանների մտահոգություններին, Valex-ի ղեկավարությունն արձանագրում է, որ առողջ քննադատությունից ընկերության համար փորձում են քաղել լավագույնը աշխատանքի թերացումները վերացնելու համար։ Ես համոզված հայտարարում եմ, որ թեղուտի հանքավարի շահագործման ծրագիրը հանդիսանում է նորանկապ Հայաստանում բնապահպանական ամենաբարձր պատասխանատվությամբ իրականացվող ծրագիրը։ Ինչ վերաբերում է անտառահատումներին, ընկերության ներկայացուցիչները հավաստիացնում են, որ իրենք պարտավորվել են այն փոխարինել կրկնակի անտառատնկությամբ, սակայն չպետք է մոռանալ, որ բնությունն այն կուր համակարգն է, որին պատճառված վնասը փոխհատուցվում է հազարապատիկ։ Նարեկ Գրիգորյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։